Ողջույն հարգելի ռադիոլսողներ, ես Լուսինե Մուրադյանն եմ, այսօր եւս բացահայտելու եմ հաջողակ մարդու հաջողության նոտան, ներկայացնելու եմ իմ հյուրին։ Մենք տեսակապով տեղափոխվելու ենք Գերմանիա եւ Ալեքսանդր Իրադյանի հաջողության նոտան ենք բացահայտելու, Բերլինաբնակ հայ դիրիժոր եւ կոմպոզիտոր, բավական տաղանդավոր եւ ամենակարևորը պոզիտիվ, լուսավոր եւ դրական էներգիայով լեցուն մի մարդ։ Վստահ եմ հետաքրքրությամբ կհետեւեք, թե ինչպես ենք բացահայտելու հաջողության նոտաները։ Ողջույն, պարոն Իրադյան։ Ողջույն, բարև Հայաստան։ Լավ եք, հուսամ շատ վաղ ձեզ չենք արթնացրել, ժամանակային տարբերությունը շատ չէ։ Ժամանակային տարբերությունը շատ չի ու մեկ պետք է ավելի շուտ արթնանալ, քան ցերեկը։ Այսինքն կարող ենք ասել, որ այս համավարակի պատճառով ժամային գրաֆիկն է փոխվել նաև, այո։ Բացի նրանից, որ բնականon ընթացքն է փոխվել։ Երաժշտների կյանքում ամեն ինչն է փոխվել։ Այսինքն մենք տակն ու վրա եղավ մեր կյանքը, որովհետև մենք հիմա տանը նստած ենք բոլորս։ Իսկ կարող ենք ասել, որ տանը նստած ժամանակ ունեք ու երկար մտորելու հնարավորություն ունեք եւ դրա շնորհիվ կարող են ստեղծվել հրաշագեղ գործեր։ Լրիվ համաձայն եմ, առաջի մի քանի շաբաթներ այս ամբողջ պատմության շատ ծանր էին, որովհետև պետք է ասել, որ սա ուղղակի օտպուսկ չի, հա, չգիտեմ ոնց են հայերեն դա ասում։ Արձակուրդ, այո, արձակուրդ չի ընդհանրապես, որտեղ ամեն ինչ շատ լուրջ է ու դու պետք է տանը նստես, բայց հետո արդեն երբ այն մտքին սովորում ես, որ լավ, հիմա էս է սիտուացիան, ինչի՞ չէ, պետք է սկսել փորձել աշխատել, փորձել ինչ-որ նոր բան անել։ Իմ տարբերակում ես շատ պրոյեկտների մասին վրա եմ աշխատում, քան մինչև այդ, որովհետև մինչև այդ իմ կյանքը բավականի ծանրաբեռնված էր տարբեր գործունեությամբ։ Վազքի մեջ էինք, ինչպես եւ բոլորս, հիմա այսպես վազքը դանդաղել է, շտապելու տեղ չունենք, կարող ենք ասել, եւ փորձում ենք ինչ-որ տարբերակներ մտածել, հա, ճիշտ եմ։ Ճիշտ եք, ու նաեւ պետք է ասեմ, որ ամեն ինչ էս ամբողջ վատ իրավիճակը մի կողմ թողելով, ինձ թվում է շատ վաղուց մեզ պետք էր այսպիսի մի իրավիճակ, որտեղ մենք կարող ենք մտածել մեր մասին, մի քիչ մի փոքր կանգ առնենք։ Հիմա իհարկե ես չգիտեմ ինչքան երկար է տևելու այս ամեն ինչը, բայց մի փոքր կանգ առնենք ու հասկանանք, թե ինչ ենք մենք ուզում անել մեր կյանքի հետ, ինչ ենք մենք ուզում ընդհանրապես այս կյանքի։ Ու նման փիլիսոփայական հարցեր։ Այսինքն վերարժևորենք մեր ապրած կյանքը, այո, ճիշտ եմ հասկանում։ Ես հասկանում եմ մի բան, որ մենք երբեք էլ հետ չեն գնա այն նրան, ինչ կար մինչև COVID-19-ը։ Ինչ լավատես եք։ Չէ, լավատեսը դա ընդունեք որպես լավատեսություն, ես չեմ ասում, որ ամեն ինչ վատ է լինելու, բայց աշխարհը երբեք այլևս չի լինելու նույնը։ Մեր մտածողության մեջ շատ բան է արդեն փոխվել ու մեր աշխարհի ընկալումն է նաև փոխվել եւ ես հուսամ, որ փոխվել է դեպի լավը։ Ես հուսամ նաև դեպի լավը, երբ ամեն ինչ բարեհաջող ավարտվի, շատ արագ չենք մոռանա եւ իսկապես կգնահատենք մեր կյանքը, չենք վազի անիմաստ ինչ-որ բաների յետևից, այլ կփորձենք կայուն եւ հստակ ինչ-որ բաներ ձեռք բերել, որոնք ել ավելի կարեւոր են կյանքի համար, թեկուզ դա գունեղ ինչ-որ փոքրիկ մանրուք է, որ առաջ նախկինում վազքի մեջ չէինք նկատում։ Գիտեք, շատ ավելի կարեւոր բան եմ նկատել ես, որ առաջի օրերը այս ամբողջ պատմությունը երբ սկսվեց, առաջի շաբաթները երաժիշտները դե իհարկե բոլորս տանն ենք, քանի որ մենք մի բիզնես ենք ներկայացնում, որը գործ ունի մեծ մարդկանց քանակի հետ, հետեւաբար մենք առաջինն ենք դուժել ամեն ինչից, այս ամբողջ պատմությունից, բայց երաժիշտները սկսեցին on-line համերգներ կազմակերպել, on-line դասեր անել, այո։ Բայց ես հասկացա մի բարձ բան, որ on-line համերգները շատ բան չեն փոխում մեր կյանքում։ Ու ցավալի է դա, բայց դա տենց է, մենք պետք է ունենանք այդ ֆիզիկական կապը երաժշտի հետ։ Մենք պետք է ներկա գտնվենք ֆիզիկապես դահլիճում ու լսենք երաժշտին։ Էներգետիկան զգանք։ Այո, դա սիմբիոզի մի ու շատ ուրիշ մակարդակ է։ Եվ հուսամ ու ես հասկացա, որ աշխարհը ընդհանրապես միգուցե հիմա կհասկանա, թե ինչքան կարևոր էր համերգները մեր կյանքում, թատրոնները մեր կյանքում, այն կիսադատակ դահլիճները, որ մենք ունենք մինչև այս պատմությունը, միգուցե լցվեն ու միգուցե մարդիկ հասկանան, թե ինչքան կարևոր է երաժշտի աշխատանքը, լայվ աշխատանքը, այսինքն
Կենթանի շփում։ դահլիճներում, կենթանի կատարում, կենթանի շփում երաժշտի հետ ինչքան կարևոր է։ Եվ որքան կարևոր է մշակույթը հոգին լցնելու, ել ավելի հարստացնելու համար։ Այս դեպքում կարող ենք նաև այդպես ասել, on-line դասերից խոսք գնաց, ես նաև տեսել եմ տեսանյութ, որտեղ բալետի դասեր էին անում on-line տարբերակով։ Սկզբում իհարկե բավականին ժպիտ է առաջանում մոտդ, հետո հասկանում ես, որ այլ տարբերակ չկա ուղղակի։ Հուսամ գոնե շուտով կլինեն կվերականգնվեն այդ համերգային ծրագրերը, կենթանի համերգային ծրագրերը, թեկուզ բացօթյա տարբերակով, հեռավորություն պահպանելով։ Ես կարծում որ մարդիկ հնարամիտ են եւ կգտնեն տարբերակներ վերականգնելու այս ամենը, բայց նաեւ համավարակի շնորհիվ շատ ընտանիքի անդամներ մտերմացան միմյանց հետ, սկսեցին իրար երես ավելի շատ տեսնել լավ առումով, ժամանակ անցկացնել երեխաների հետ, ժամանակ անցկացնել ինքդ քեզ հետ, այսինքն մնալ եւ վերլուծել, փորձել նաեւ ինչու ոչ ինքնակրթվել։ Շատերը նաև նոր մասնագիտություն են ձեռք բերել այս օրերի ընթացքում։ Ինչ եք բացահայտել ձեզ համար այս օրերի ընթացքում։ Ձեզ համար։ Ես քանի որ ֆիլմերի շատ մեծ սիրահար եմ, ես ինձ համար բացահայտեցի բացարձակ նոր սերիալների եւ ֆիլմերի մի շարան, որ ես ժամանակ չունեի նայելու մինչեւ այդ։ Ու ես իրոք մտածում եմ, որ այո, ինքնակրթվելու եւ ինչ որ մի բանով զբաղվելու տարբերակը շատ կարեւոր է մեզ համար, որովհետեւ ինչպես դուք եք ասում, on-line կրթությունը հիմա կա, ես էլ եմ դասավանդում on-line, չնայած ինձ թվում է ունկնդիրը հիմա կհարցնի ոնց կարաս դու դիրիժորություն դաս տալ on-line, բայց դա հնարավոր է։ Ես չեմ հարցնում, որովհետև լավ էլ հնարավոր է վստահ եմ։ Ես մտածում էի հնարավոր չի, բայց դա հնարավոր է։ Ու ես կարծում եմ, որ նույնիսկ եթե on-line-ա, նույնիսկ եթե դու տան մեջ զբաղվում ես ինչ-որ մի բանով, ինձ համար ես բացահայտել եմ շատ բարդ բան եմ ասելու, բայց կվանտային ֆիզիկայի եւ աստրոնոմիայի եւ աստղաբանության մասին է խոսքը, աստղագիտության մասին է խոսքը։ Այո, եւ հավանականության թեորիայի մասին է խոսքը, Այնշտայն եւ այլն։ Ինչքան ավելի շատ խորանում ես, այնքան ավելի հասկանում ես, որ դու ոչ մի բան չգիտես։ Այնքան ավելի կլանում է նաև ինչու ոչ, չէ՞, ճիշտ եմ։ Շարունակելու եք այդ ուսումնասիրությունները, երբ ամեն ինչ ավարտվի։ Ես նույնիսկ նոր պրոյեկտի վրա եմ, շատ մեծ գլոբալ պրոյեկտի վրա եմ աշխատում, որը ընդգրկում է իր մեջ աստրոնոմիան։ Երաժշտության հետ կապումից էր նախագիծը։ Իհարկե։ Ու կապունի աստղերի հետ։ Տիեզերական նախագիծ է։ Կարող եք այդպես անվանել իդեպ ինքն իրեն ծնվեց, բայց այո, ես ուրիշ անուն ունի պրոյեկտը, դեռ չեմ կարող բացել փակագծերը, բայց շուտով միգուցե 2021 թվականին։ Շուտով։ Այո։ Դա շուտովն է։ Խոստացեք, որ առաջինը մեզ կպատմեք այդ տիեզերական նախագծի մասին, ինձ շատ հետաքրքրեց ինչպես եք կապել աստղերը երաժշտության հետ, իհարկե հնարավոր է, ամեն ինչ է հնարավոր, պետք է հավատալ նաև հրաշքների եւ չվախենալ երևակայությունն իրականություն դարձնել։ Իհարկե նորմալ չափերի մեջ երևակայությունը նկատի ունեմ, այսինքն երազանքներին հավատալ է պետք եւ գնալ առաջ, կարծում եմ դուք այդ անհատներից եք, որ հավատացել եք ձեր ուժերի վրա, աշխատասեր, աշխատասիրության շնորհիվ հասել բավականին մեծ հաջողությունների, չնայած ձեր առաջին բարձրագույն կրթությունը ստացել եք Հայաստանում Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում, հետաքրքիր կոմպոզիցիա, այո, ճիշտ եմ հասկանում, բաժինը նկատի ունեմ։ Ինչու ընտրեցիք հենց այդ ուղղությունը, ինչպես ստացվեց, որ ձեր ճանապարհները տարան դեպի կոնսերվատորիա ու հենց այդ բաժին։ Ես միշտ ինձ տեսնում էի որպես երաժիշտ ու բայց ավելի ուշ, ինձ թվում է 14-15 տարեկանում ես սկսեցի ստեղծագործել, ես սկսեցի հասկանալ, որ ես ուզում եմ գրել երաժշտություն, ես լսում եմ իմ գլխում երաժշտություն մինչև այն կատարելը, մինչև այն, այսինքն ունեի մի իդեա, իմ միտք, երաժշտական մի միտք էր ծնվում գլխիս մեջ, ես արդեն գիտեի, թե ոնց է դա լինելու, ես գիտեի ոնց պետքա դա հնչի եւ որ գործիքների համար պետքա գրվի։ Ու այդպես ես որոշեցի, որ այո, իմ ընտանիքում ես միշտ որպես երաժիշտ էի ընկալվում, նույնիսկ իմ ծնողների կողմից, որտեղ իրանք տեսնում են ոնց եմ ես ապրում երաժշտությամբ։ Այդպես է ծնվել։ Այո։ Այդպես էլ գնաց ու այդպես սկսվեց իմ ամբողջ ճանապարհը։
Ու ես երբեք չեմ զղջացել նրա համար, չեմ ափսոսացել, որ ես սկսել եմ այս ճանապարհը։ Սա շատ բարդ ճանապարհ է։ Հետաքրքիր է։ Դուք հետաքրքիր մի միտք ասացիք, երաժշտությունը ծնվում էր ձեր ուղեղում եւ դուք լսում էիք դա, ինչ գրիկ առնեիք եւ իրականություն կդարձնեիք այն։ Հենց այդպես բոլոր երաժշտական գործիքներով ամբողջական էիք լսում այդ երաժշտությունը։ Ամբողջական։ Ես մինչև օրս չեմ օգտագործում որևէ երաժշտական գործիք գրելու համար, այսինքն ես նստում եմ սեղանի մոտ թղթով եւ գրիչով գրում եմ թղթի վրա, այնպես ինչպես ինքը պետքա լինի։ Օ, հետաքրքիր բացահայտում էր ինձ համար։ Երաժշտությունը հիմնված է հունգարական լեզվի առանձնահատկությունների վրա, քանի որ հունգարական լեզուն շատ հետաքրքիր մի լեզու է, որտեղ մի բառին դու կարաս տարբեր վերջավորություններ ավելացնել եւ այդ բառը կարա տարբեր նշանակություն ունենա կոնտեքստի մեջ, ու այդ ռիթմային իր այդ բաշխումը, հա, լեզվային ես օգտագործեցի հենց այս երաժշտության, հենց այս ակտիվ մասերի վրա, որտեղ դու կարող ես տեսնել ոնց մի փոքր հատվածը դառնում է նույն մեծ հատվածը տարբեր ակցենտներով։ Հետաքրքիր է, խորապես եք ուսումնասիրել լեզուն։ Շատ խորապես չէ։ Շատ չէ, բայց ինքնին բարդ լեզու է։ Այո, ես հասկացա արդեն, որ բավականին բարդ լեզու է, բայց հետաքրքրությունը կա, կարծում եմ, հատկապես համավարակային այս ժամանակահատվածում բացի աստղագիտությունից եւ քվանտային ֆիզիկայից նաեւ կանդրադառնանք դրան, հետո երբ ամենաավարտվի կհասկանաք, որ նոր մասնագիտություններ եք ձեռք բերել, չնայած որ նույնիսկ ձեր անցած ճանապարհն է արդեն բավարար հարուստ կյանք ունենալու համար, ստեղծագործական առումով հարուստ կյանք նկատի ունեմ, այնուհետև երբ այստեղ ավարտել եք ուսումը, շարունակել եք Բրյուսելի թագավորական կոնսերվատորիայում։ Ինչպես հայտնվեցիք այնտեղ եւ արդյոք հեշտ էր հայտնվել Բրյուսելի թագավորական կոնսերվատորիայում։ Դժվար չէր, պետք է ասեմ, ես այդ ժամանակահատվածում շատ բավականին սպոնտան մարդ էի, քանի որ ես Հայաստանում էի, մենք այդ ժամանակ, եթե չեմ սխալվում, 2014-ն էր, այո, մենք այդ ժամանակ բեմադրում էինք իմ բալետը օպերային թատրոնում, մենք խրված էինք այս աշխատանքի մեջ, մենք շատ ծանր աշխատանք էր այդ ժամանակ։ Ու ես հասկացա, որ ես ուզում եմ դուրս գալ Հայաստանից, ինձ պետք է շարունակել իմ ուսումը ինչ-որ մի ուրիշ տեղ։ Ու այդ ժամանակ իմ ընկերները, որոնք ում հետ ես սովորել էի ժամանակին Հայաստանում, իրանք ինձ զանգեցին Բրյուսելից։ Մենք սկսեցինք խոսալ, ես առաջարկեցի, եկեք մի հատ համերգ անենք միասին։ Ես կգամ Բրյուսել, միասին ինչ-որ մի բան անենք, արի։ Ու ես եկա ու հասկացա, որ ես ուզում եմ այնտեղ մնալ, գոնե 1-2 տարի, ես հետ եկա Հայաստան եւ նորից մեկնեցի արդեն սովորելու։ Եվ փաստորեն հայտնվեցիք Բրյուսելում սկզբում, փաստորեն մի քանի տարի Բրյուսելում եք ապրել։ Այո։ Հիմա ապրում եք Գերմանիայում։ Ինձ հետաքրքիր է օրինակ Բրյուսել, Գերմանիա, կուզեիք գնալ Բրյուսել մնալու առումով նկատի ունեմ։ Հարմարավետությամբ։ Երբեք Բրյուսել չէի ուզենա գնալ հետ, որովհետև ես տեղափոխվեցի Բրյուսելից արվեստի մայրաքաղաք Բեռլին։ Դրա համար ու պետք է ասեմ, որ եթե ինձ հարցնեք դա դժվար էր ինձ համար թե չէ, ապա պետք է ասեմ Բեռլինը իմ կյանքի ամենածանր, ամենադժվար, բայց ամենանշանակալի էտապներից մեկն էր։ Ինչով էր պայմանավորված դժվարությունը, հարմարավետություն, կեցության խնդիր, չգիտեմ, հոգեբանական ինչ-որ Ամեն ինչը։ Ես պետք է ասեմ ամենաբից ես անցել եմ աուդիցիա դիվիժորության մի տեղի համար, որտեղ դիմում էին 75 հոգի ամբողջ աշխարհից։ Ու տեսնելով ավելի ուշ տեսնելով թե ինչ էտապներով անցնում քո հայտը, ոնց են քեզ հրավիրում այդ աուդիցիայի, քանի հոգի են ընդհանրապես ներկայացնում այդ հայտը, ես ուղղակի չէի կարող հավատալ, որ ինձ այդ ամբողջից ընտրեցին սովորելու համար։ Դա International Conducting Academy-ն, դա հենց UDK-ի Բեռլինի արվեստի համալսարանի հետ միասին մի կառույց է, որը Եվրոպայում ամենալավ ու ամենավորակյալ ուսումներից կրթություն առաջարկող հիմնարկներից մեկն է, որտեղ իհարկե ամբողջ աշխարհը ուզում է սովորի։ Եվ ձեր բախտը բերեց։ Եվ իմ բախտը բերեց։ Ես չեմ մտածում դա իմ բախտի համար է։ Ես շատ եմ աշխատել դրա համար։ Ես հատուկ ասացի, որ դուք ասեք դա։ Ես հատուկ ասացի, որովհետև որ դուք ասում էիք, որ դուք
զարմացել եք եւ չէիք պատկերացնում, իսկ ինչու չէիք պատկերացնում։ Սա թերագնահատելու, թե իրական ուժերը, չգիտեմ, սեփական ուժերի նկատմամբ վստահության։ Չէ, սա սեփական ուժերի հետ կապ չունի։ Երբ դու տեսնում ես, թե ինչ մակարդակի երաժիշտներ են գալիս ընդունվելու, երբ դու տեսնում ես, թե ինչպիսի պրոֆեսիոնալ երեխեք են այնտեղ, ինչպիսի մտքեր են, ինչպիսի մոտեցում կա այս մասնագիտությանը, դու ինքնստիկյան սկսում ես մտածել դրա մասին, որ ես բավական լավը չեմ սրա համար, ես կարողա չկարողանամ եւ այլն։ Բայց ես պետք է ասեմ մի բան, որ ես իմ պրոֆեսոր Սթիվեն Սլոուենին երբ մի տարի հետո հարցրեցի, Ստիվեն, ոնց տենց եղավ, որ դու ընդունեցիր ինձ, հա։ Ինքը ասաց մի շատ բարձ բան։ Ինքը ասաց դու շատ անկեղծ էիր բեմում։ Դու չես կարող կեղծ լինել։ Հա, այս ասի լավ։ Այստեղ հաղթեցին անկեղծությունը, էմոցիաները ներաշխարը։ Գուցե էլ ավելի պրոֆեսիոնալ էին մյուսները, բայց ամբողջ գուցե զուտ հաշվարկի ու տեխնիկայի վրա էր։ Ըստ երևույթին այդպես են գնահատել նաև։ Մեր մասնագիտությունում անկեղծությունը միշտ հաղթում է։ Դու չես կարող կեղծավոր լինել։ Եթե դու բեմում ես ու դու կեղծավոր ես կամ դու խաղում ես ինչ-որ դեր կամ նման մի բան, եթե դու բաց չես պուբլիկայի առաջ, դա նկատվում է։ Ու այս մասնագիտությունը չի կարող ունենալ կեղծավորություն, որտեղ դա միանգամից երևում է։ Գիտեք, շատ մասնագիտություններ կան, որ անկեղծություն են պահանջում, եւ եթե դա չկա, ուղղակի ձախողում կլինի անկախ քո գիտելիքներից ու հմտություններից։ Նաեւ վերաբերում է մեր մասնագիտությանը, այստեղ կարող եմ թեթև տանել իրար հետ զուգահեռներ, իզուր չեն ասում, որ տեսախցիկը ռենտգենյան սարքի է նման եւ ամբողջը արտացոլում է։ Եվ ես կուզեի նաեւ անդրադառնանք բալետին, դուք ասացիք, որ այստեղ Հայաստանում ձեր բալետն էր բեմադրվում։ Մի քիչ պատմեք այդ բեմադրման ճանապարհը, ինչպես ստացվեց, ինչ բալետ էր այն։ Ինձ շատ հետաքրքրեց օրինակ։ Դա ինքնասպանի գրառումներն էր, իմ առաջի բալետը, որ ես գրեցի 2013-ին, որը սկզբից մենք կատարեցինք Հայաստանի Պետական Ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ, որպես համերգային կատարում։ Ու հետո մի տարի ուշ դրանից օրերը նույնիսկ պրեմիերաների օրերը համարյա համընկել էին, մենք արդեն արեցինք բեմադրություն։ Այդ ժամանակ ամբողջ պրոյեկտի պրոդյուսերը Անուշ Քոչարյանն էր, որը հիմա իմ ագենտն է, ու իսկ ռեժիսորը Սամվել Թադևոսյանը, որը այն ժամանակ դեռ Սամվել Թադևոսյանը չէր, բայց դա Սամվել Թադևոսյանն էր։ Ես տեսա իր մեջ այդ ամբողջ նոր innovative, նորարարական իդեաների մի աղբյուր, որը ես հասկացա, որ ես ուզում եմ ինքը տեսնի այս բալետը եւ ինքը բեմադրի դա։ Մենք ունեցել ենք շատ բարդ օրեր, ընդհանրապես ստեղծագործական այս կյանքը ինքը շատ հետաքրքիր էր մի առումով, որովհետև ամբողջովին ինքը էքսպերիմենտ էր։ Եվ ծնվում էր նոր բան։ Եվ ծնվում է, այո, ինքը ամբողջովին ամեն օր մենք ունենում ենք բարդություններ, որոնք պետք է անցնենք։ Մեզ մոտ երբեք այն, ինչպես ասեմ, պլանավորված պլան գոյություն չուներ, որ մենք պետք է օքեյ այսօր էս ենք անում, այն ենք անում, այն ենք անում։ Մի բանը երբ մենք անում էինք, 10 ուրիշ բաներ ծնվում, որը մենք չէինք կանխատեսել։ Բայց պետք է ասեմ, որ այն մարդկանց նվիրվածությունը բեմի վրա, բեմի հետևը, լուսայինում եւ այլն, այդ ամբողջ խումբը, որը մենք կարողացանք հավաքել, որը իմիջիալոց օպերային թատրոնի հետ շատ մեծ առնչություն չուներ։ Ամբողջ մեր ստեղծագործական ստաֆը դրսից էր, ու իրանք երկրում ամենալավ, ամենատաղանդավոր, բայց երիտասարդ մտքերի թարմ մտքեր են եղել, այսպես կարող ենք ասել, թարմ մտքերով, ուղեղներով հավաքվել եք, ստեղծել եք ինչ-որ նոր գլուխ գործից։ Հաճախ եք բալետներ այսպես գրում, լավ այսպեսի հարց տամ, որովհետև ինձ շատ հետաքրքրեց ու ինչու եւ կուզեի բալետ գրելու առանձնահատկություններից էլ խոսենք։ Այնտեղ դուք հաշվի պիտի առնեք, որ ամբողջ խոսքը, ասելիքը կատարվելու է երաժշտության նոտաների հնչյունների եւ մարդկային շարժումների, այսինքն շարժական գործողությունների շնորհիվ, այնտեղ բառեր չկան, բառերը դրանք շարժումներն են։
Ես գրեցի դրանից հետո 2 տարի հետո ես գրեցի եւս մի բալետ, որը կոչվում է Վերջի գիշերը։ Շատ մութ 2 թեմաներ միաձուլել եմ իրար, դա 1917 թվականի, 16-17 թվականի հեղափոխությունը Ռուսաստանում եւ նույն ժամանակ 1943 թվականի կոնցենտրացիոն լագերներում ընտանիք ու այս 2 պատմությունները ցարական ընտանիքի եւ ամենապարզ հրեա ընտանիքի սпасելը թե նրան թե ինչ է լինելու իրանց կյանքի հետ ես միաձուլեցի մի բալետի մեջ ու ես հասկացա մի բան որ օրինակ ինքնասպանի գրառումների ի տարբերություն ինքնասպանի գրառումների այստեղ ես պետքա ստեղծեմ մի ունիվերսալ լեզու որտեղ ինչով ես պետքա խոսամ դու պետքա տաս ինֆորմացիա մարդկանց թե սա որ դարաշրջանն է ինչ ժամանակ է ինչ է կատարվում ով է այս ամեն ինչի հետևը կանգնած եւ այլն ու մոտ 2 տարի աշխատանք ինձանից պահանջվեց, որպեսզի ես կարողանամ ստեղծել այդ լեզուն, հարմոնիկ լեզուն, երաժշտական լեզուն, որով ես կարողանամ խոսամ ունկնդրի հետ։ Հետաքրքիր այսպես, իսկ ինչի եք ընտրում նման թեմաներ, օրինակ ինձ շատ հետաքրքրեց։ Դժվար թեմաներ եք ընտրում, ինչ որ առումով նաև մռայլություն է իր մեջ պարունակում, բայց բնույթով այնքան լուսավոր մարդ եք, այստեղ կոնտրաստերին Միգուցե դա է հենց ամենահետաքրքիրը։ Ես իրոք ինձ համարում եմ շատ պոզիտիվ մարդ ու մենք էլ բայց թեմաները, որոնք ես ընտրում եմ, ես չեմ ընտրում այդ թեմաները, որովհետև իրանք ինչ որ սևացած են կամ մռայլ են կամ դեպրեսիվ են։ Ես ընտրում եմ թեմաներ, որոնցով ես կարող եմ ուշադրությունը սևեռել մարդկանց ու բացատրել ինչ որ բան, խոսալ ինչ որ մի բանի մասին։ Ու միգուցե մտածելու տեղ տալ իրանց հետագա քայլերի համար։ Մարդու մտքերն եք ուզում փոխել։ Այո, ես չեմ ընտրում դեպրեսիան, որտեղ ես ուզում եմ դեպրեսիայի մասին խոսալ։ Ես ընտրում եմ դեպրեսիան, որպեսզի ցույց տամ լույսը ու ցույց տամ թե ինչ կարա լինի բացի այդ դեպրեսիան։ Ինչպես եք հաղթահարում ձեր դեպրեսիաները։ Լավ հարց։ Այո, համահունչ ձեր մտքին։ Դուք պաստորեն օգնության եք հասնում մարդկանց, նոր ճանապարհ ու նոր լույս տալով ձեր ստեղծագործությունների միջոցով։ Ձեր ով է լույս եւ ճանապարհ տալիս։ Էլի ձեր ստեղծագործությունները թե ինքներդ, չգիտեմ։ Ես ունեմ իմ ամենասիրած կոմպոզիտորները, ես ունեմ իմ ամենասիրած երաժշտությունը, որի վրա ես մեծացել եմ ու ինձ թվում է որ հենց դա է ինձ փրկում է ու դուրս է հանում այդ հոգեվիճակից որովհետև օրինակ հիմա ես աշխատում եմ մի կոնցեպտի վրա որը ես շատ բաներ չեմ կարողանա բացել շատ փակագծեր բայց դա մի պրոյեկտ է մի ստեղծագործություն է որը ունի շատ մեծ առնչություն կոռուպցիայի հետ ու ամեն օր ես անցնում եմ այն ճանապարհով, որ ես պետք է ուսումնասիրեմ դա, ես պետք է ուսումնասիրեմ մեզ հասանելի ինֆորմացիան դրա մասին, թե ով ինչ անում, թե ինչպես է դա եղել եւ այլն։ Ու պետք է ասեմ, որ մի քանի ժամ այդպիսի վիճակից հետո ես այնքան եմ հոգնում, ու ես այնքան եմ խեղճացած հոգեպես, որ ինձ պետք է այս ամեն ինչից ազատվել ու ես սկսում եմ ինչ-որ մի ուրիշ բանով զբաղվել, որպեսզի փորձեմ մտքերս փոխել։ Իմ ասածս այն է, որ մենք երաժիշտներս, եթե մենք անկեղծ ենք, մենք անկեղծ անցնում ենք այդ ճանապարհով, մենք անկեղծ ապրում ենք, վերապրում ենք, եթե կոմպոզիտոր ես, ապա վերապրում ես ամեն օր մի սիտուացիա, ինչի մասին դու գրում ես։ Դու չես կարող զերծ մնալ դրանից։ Ու եթե իհարկե դա բերում է կարաբերի դեպրեսիայի կամ կարաբերի ուղակի գերհոգնածության, այո, եւ հոգնածության դրա համար ես ունեմ իմ մեթոդները, որից մեկը օրինակ շատ հազվադեպ է լինում, բայց մեկը մեդիտացիան է։ Կարողանում եք։ Այո։ Այսինքն դու սկսում ես խորանալ ինքդ քո մեջ, դու մտածում ես նրա մասին, թե փորձում ես քեզ կապել այս բնության հետ։ Բայց կարողանում եք անջատվել, կտրվել ու նույնիսկ վայրկյաններ թեկուզ չմտածել։ Չէ՞ որ դա էլ ուրիշ որոշակի հմտություն է ու գիտենք որ դրան հասնելը ներքին ներդաշնակության բարձրագույն այսպես արդյունքի շնորհիվ է։
Դա նենց չի, որ կամ դա է կամ ոչինչ։ Դու կարող ես լինել դրա տարբեր վարիացիաներում, եւ եթե նույնիսկ դու ուղղակի հոգեպես հանգստանում ես, եթե դու կարող ես քո շնչառության մասին մտածել ու ուղղակի մտքերդ ազատել այն ամբողջ նեգատիվից, ու մենակ թեկուզ լավ բաների մասին մտածել, հա։ Փառք Աստծո, Բերլինը շատ կանաչ քաղաք է եւ ստեղ կան ուղղակի աննորմալ մեծ պարկեր եւ անտառներ, որտեղ դու կարող ես բնությունը զգալ ամբողջովին, առանց ավտո, մեքենա եւ այլն։ Ու եթե դու այդ զգացողությունը, այդ բնության հետ միասին ներդաշնակությունը ուղղակի վայելես, անպայման չի դու ինչ որ գոլի հասնես, հա։ Ուղղակի վայելես, դու այնպիսի մի բավականություն ես ստանում այդ ամեն ինչից։ Իսկ երբ մտածել եք, որ ճանապարհները փակ են, չկա որևէ բաց ճանապարհ, ինչպես եք դուրս եկել այդ փակ ուղուց, ունեք ինչ որ հետաքրքիր մեխանիզմ, որի շնորհիվ կարողանում եք հաղթահարել այդ դժվարությունները եւ տեսնել լույսը։ Բարդ բան է, իհարկե լինում են։ Ինձ թվում է, որ կյանքը ինքն իրան բերում է քեզ ինչ որ մի լույսի, հա, ասենց ասենք, մթության մեջ ինչ որ մի լույսի։ Դու երբեք չպետք է զգաս քեզ անպետք ու ամբողջովին դեպրեսիայի մեջ, որովհետև իմ կյանքում այդպես է եղել, ցանկացած պահի, երբ ես ունեցել եմ դժվարություններ կամ բարդություններ, ինչ որ մեկը կամ ինչ որ մի բան հայտնվել է իմ կյանքում, ինչը փոխել է դա միանգամից։ Կարող է մի քիչ տևացել է դա, ինչը առիթատևել ստեղծելու օրինակ ինքնասպանի գրառումները։ Գործեր, գուցե հենց դրա համար էլ եղել են այդ դժվարությունները, որ այդ գործերը ծնվեն։ Միգուցե։ Ես կարծում եմ իմ անձնական մտածելով Շոստակովիչը չէր լինի Շոստակովիչ, եթե իրան ոնց ասեմ, не преследовали бы его. Չհետապնդեին նրան։ Չհետապնդեի, ու այո, կարծում եմ, որ ցանկացած ցավ կամ նեգատիվ դեպրեսիա կամ ինչ-որ մի բան բերում է քեզ մի ուրիշ մակարդակի, որտեղ դու ոչ թե խոսում ես, այլ դու երաժշտությունով ես խոսում դրա մասին։ Այսինքն կարող ենք ասել, որ դժվարություններին պետք չէ նայել որպես խնդիրներ, որոնք քեզ կարող է կոտրեն, այլ խնդիրներ, որոնք կբացեն այլ աշխարհներ ու ճանապարհներ հաղթահարելու Սենց խնդիրները մեր կյանքում չեն պակասելու։ Ու դու ուղղակի պետքա տեսնես, որ օքեյ, սա խնդիրներն են, որոնք ես պետքա լուծեմ։ Ես պետքա կամ լուծեմ իրանց, կամ չլուծեմ ուրիշ ձև գնամ։ Բայց այս խնդիրները չեն դադարելու, ուղղակի իրանց գոյությունը չեն դադարեցնելու։ Մենակ նրա համար, որ դու չես ուզում դա լինի։ Դրա համար դու պետքա ուղղակի սովորես, որ սա է կյանքը։ Դուք նշեցիք, որ պահ կար, որ ուզում էիք, որ պետք է գնայիք, զգացիք, որ ուզում եք ուրիշտեղ սովորել, գնալ, տեսադաշտը թեկուզ փոխել, հաճախ եք մտովի տեղափոխվում Երևան։ Բավականին հաճախ։ Ես պետք է ասեմ, որ սա մի քիչ հումորով եմ ասելու, բայց պետք է ասեմ, որ մենք Երևանում այնքան անշնորհակալ ենք արևի նկատմամբ։ Գնահատել եք մեր արևը։ Այո, ես պետք է ասեմ, որ հատկապես Բելգիայում եւ մի քիչ նույն ձև Գերմանիայում մենք ունենք շատ վատ եղանակ։ Ու երբ դու տեսնում ես վերջապես 20 աստիճան կամ 25 աստիճան ու արև, դու վերջապես կարող ես գնահատել արևը։ Մենք քայլում ենք Երևանում, քայլում էին, ես քայլում էի, երբ ապրում էի այնտեղ, չես էլ նայում վերև, չես էլ մտածում, որ սա կարա անձրևային եղանակ լինի կամ վատ եղանակ լինի կամ քո 30 աստիճանը կարա հանկարծ հաջորդ օրը դառնա 12, հա։ Հաճախ մենք դժգոհում ենք նաև արևից, թե որքան վառ է այն եւ շոկում ենք, այնպես որ պիտի գնահատենք մեր ունեցածը։ Այ մտովի երբ տեղափոխվում եք Երևան կամ Հայաստան, որ փողոցներով եք շրջում։ Ուր է տանում ձեր մտքերը միանգամից։ Ինձ մտքերը չեն տանում փողոցներ, ինձ մտքերը տանում են իմ ընկերների ու իմ ընտանիքի մոտ։ Քանի որ ինձ կապողը քաղաքը չի, քաղաքի արխիտեկտուրան կամ կառուցվածքը չի, ինձ կապողը մարդիկ են։ Որտեղ լինեն մարդիկ, այդտեղ է իմ Երևանը։ Այստեղ նաև մտովի գնում եք Old Band խումբ։
Ես չէի կարող չհիշել դրա մասին, որովհետև մեր առաջին հանդիպումը եղել է հենց այս տաղավարում, եթերում եւ երբ դուք խմբով եկաք եւ ես ապրում էի ձեր կատարողականությամբ եւ հիացած էի ուղակի խմբի պրոֆեսիոնալիզմով ու այն կարևոր մի հանգամանքով, որը ձեզ միշտ հաջողություն է բերել, անկեղծությամբ։ Բոլորդ այնքան անկեղծ էիք ու մաքրամաքուր էր այդ ամեն ինչը գալիս հենց այդ անկեղծությունից։ Ինչ տվեցին ձեզ այդ տարիները հոգեպես։ Ամենավառ հիշողությունները։ Դա ինձ համար ցավոք էլ old band-ը չկա, ինչպես դե դուք գնացիք Գերմանիա։ Ոչ միայն ես գնացի, մեր բոլոր old band-ի երեխեքը հիմա ընտանիք ունեն եւ բալիկներ ունեն եւ մենք պատրաստվում ենք այդ բալիկներին արդեն դարձնենք old band։ Բայց ես պետք է ասեմ, որ այդ տարիները շատ մարդիկ մատերի արանքով էին նայում դրան ու ասում են դե լավ դու լուրջ երաժիշտ ես, լուրջ մարդ ես, դու ինչ ես անում։ Բայց ես պետք է ասեմ, որ ինձ համար old band-ը դա մեր երաժշտության, որի վրա մենք մեծացել ենք, որի վրա մեր ծնողներն են մեծացել, դա old band-ը դրա վերածնունդն էր։ Ես շատ պարծանքով եմ հիշում այդ ժամանակը, որովհետև մենք իրոք անկեղծ էինք, մենք անկեղծ անում ենք այն ինչ որ սիրում ենք, սա ընդհանրապես հոբբի էր։ Այո, մենք չենք ստանում գումարներ դրա համար կամ իհարկե հոնորարների մասին խոսք չկար այնտեղ։ Սա ուղղակի մի հոբբի էր, ինչով մենք ապրում էինք։ Մենք սիրում էինք ապրել այդ երգերով, այդ երաժշտությամբ ու սիրում ենք այդ երաժշտությունը մատուցել մի ձևով, նոր ձևով ունկնդրին։ Նոր ձևով, յուրահատուկ ձևով, որը նաև կարծում եմ շատ երիտասարդների բերեց մեր ակունքները, հենց ձեր old band-ի կատարումների միջոցով։ Վստահ եմ ուղղակի։ Դա ամենամեծ ու ամենալավ բանը կլիներ։ Ես վստահ եմ, որ այդպես է եւ ինձ հետաքրքրում է դուք նաև դասավանդում եք։ Գիտեմ, որ կա ծրագիր, որով առաջնորդվում եք, բայց հաճախ եք շեղվում այդ ծրագրից եւ ձեր ուսանողներին ասեմ, աշակերտներին ասեմ, ծանոթացնում հայկական կոմպոզիտորների հետ, հայկական ստեղծագործությունների հետ։ Ես ավելի շատ փորձում եմ իրանք ուսանողները։ Ես դասավանդում եմ նույն Բերլինի համալսարանում։ Ու մենք իհարկե ունենք ծրագիր, ես ունեմ մշակված որոշ էտապներ, դեռ հերթը չի հասել հայ կոմպոզիտորներին, քանի որ մենք ունենք բավականի մեծ ծրագիր, բայց ես միշտ մենք վերջերս ունեցանք մի փոքր խոսակցություն նրա մասին, թե Արամ Խաչատրյանը ում երաժշտության վրա էր մեծացել ու Արամ Խաչատրյանը ոնց դարձավ Արամ Խաչատրյան։ Այսինքն խոսքը ոչ թե իր երաժշտության մասին էր, խոսքը նրա մասին, թե ինչպես իր երաժշտությունը էվոլյուցիա ապրեց ու հասավ այն մակարդակին, որտեղ մենք տեսնում ենք դա հիմա։ Ժամանակակից կոմպոզիտորների մեջ ունեմ ամենասիրելի կոմպոզիտորը։ Դա դուք եք, ես այսօր բացահայտել եմ նաև ձեզ, որքան էլ ինձ թվում էր ձեզ գիտեի, բայց այդուհանդերձ տեսեք, թե հաջողության նոտան ինչ է անում։ Ես ինքս ինձ համար եմ շատ բացահայտումներ անում, ինձ ծանոթ քիչ թե շատ հյուրերի հետ։ Ես շատ շնորհակալ եմ։ Ինձ համար դա շատ բարձր գնահատական է այն առումով, որ կան մարդիկ, ում հետ ես կարող եմ խոսալ իմ երաժշտության հետ միջով։ Ասած։ Դուք խոսեցիք այսօր։ Այսօր խոսեցիք եւ ինձ հետ եւ վստահ եմ ռադիոլսողների հետ, որովհետեւ մեր ռադիոլսողները յուրատեսակ ճաշակ ունեն, յուրատեսակ միտք ունեն եւ բավականին խորն են նրանց ընկալումները եւ ես վստահ եմ, որ եթերից հետո շատ արձագանքներ եմ ստանալու կապված ձեզ հետ եւ գիտեմ, որ դասական երաժշտության ասպարեզում ստեղծագործողների համար շատ կարեւոր է դրսում քայլեր անելը։ Հատկապես որ ճանապարհներն այնտեղ ավելի մեծ են, քան մեզ մոտ։ Իհարկե տարիների հետ եթե համեմատենք բավականին աճ կա եւ կարող ենք ասել հպարտությամբ կարող ենք ասել, որ համերգները ֆիլհարմոնիկի, օպերային ներկայացումները միշտ լեցուն են դահլիճով եւ ունեն իրենց հանդիսատեսը, դա միայն ոգևորող եւ ուրախացնող է, բայց կարող է այնպես ստացվի, որ տարիներ հետո աշխարհահռչակ կոմպոզիտոր Իրադյանը վերադառնա եւ հայրենիքում ինչ որ հետաքրքիր ինչ որ ստեղծագործություններ ներկայացնի, ինչ որ չեմ ասում մշտական, էլի։ Չէ, իհարկե ես կուզեի, որ այդպես լինի, բայց դուք պիտի որոշեք դա։
Չէ, տարիներ հետոն արդեն կատարվել է անցյալ տարի։ Ես անցյալ տարի վերադարձա Հայաստան որպես արտիստ, որպես դիրիժոր, առաջի անգամ այսքան տարիներ հետո, եւ ես աշխատել եմ որպես հրավիրյալ դիրիժոր կամ ազգային կամերային նվագախմբի եւ Հովեր երգչախմբի հետ միասին։ Ես հիշեցի դա։ Դա հունիսին էր, այո, եւ դրանից այդ օրվանից ես խոստացա, որ ես ամեն տարի հետ եմ գալու Հայաստան եւ ես բերելու եմ նոր ծրագրեր, չտեսնված ծրագրեր, այսինքն ծրագրեր, որոնց չեն տեսել։ Դեռ ու նոր երաժշտություն, նոր ընկալում, ես որոշել եմ փոխել որոշ կարծրատիպեր Հայաստանում։ Դասական երաժշտության ընկալման ու դասական երաժշտության կատարման ձևեր եմ փորձում, նոր ձևեր եմ ուզում բերեմ, քանի որ Եվրոպայում մենք չունենք խնդիր արտահայտվելու, մենք չունենք խնդիր երաժշտությունը նոր ձևով մեկնաբանելու կամ ցանկացած ձև մեկնաբանելու, հա, մենք չունենք դասական ասված այստեղ, ու ես ուզում եմ ցույց տամ ու մի քիչ բացել այդ աշխարհ հայացքը երաժշտական երաժշտության նկատմամբ։ Ապրիլին պետքա գայի արդեն Հայաստան ես։ Հունիսին պետքա գայի Հայաստան, սեպտեմբերին պետքա։ Ցավոք ամեն ինչ իմաստոպի մեջ է, բայց դա չի նշանակում, որ մենք սա չենք անելու։ Ես հուսամ սեպտեմբերին գոնե կգաք։ Ես լավատես եմ ի տարբերություն ձեզ։ Ես էլ եմ լավատես։ Մնում է մեր ժողովուրդը Հայաստանում մի քիչ ավելի պարտաճանաչ լինի եւ իրոք մենք ռիսկի չենթարկենք այս ամեն ինչը, մեր կյանքը ու մեր ապագան։ Իսկ ինչ խորհուրդ կտաք այն երիտասարդներին, հայ երիտասարդներին, որոնք նոր են բռնել դասական երաժշտության ճանապարհ ու բավականին տաղանդավոր են, էմոցիոնալ, որը հաճախ նաև խանգարում է ինչ որ առումով, եւ ուզում են հասնել իրենց նպատակներին ու երազանքներին։ Միայն իմանալ, որ այս ճանապարհը շատ բարդ է, շատ բարդ է։ Ու պետք է պատրաստ լինել պայքարել ամեն մի սանտիմետրին քո հաջողության ամեն մի փոքրիկ հատվածին, պետք է անպայման հավատալ քո ուժերին, որովհետև եթե դու չհավատաս նրան, ինչ դու անում ես, եթե դու չսիրես այն ինչ դու անում ես, ու եթե դու նույնիսկ փոքր կասկած ունենաս նրա մասին, արդյոք դա ճիշտ քո տեղն է թե չէ, ապա ավելի լավ է, քանի ուժ չի փոխել մասնագիտությունը։ Իսկ եթե չէ, ցանկացած բարդությունների մեջով անցնելը ու հավատալը նրան դու ինչ անում ես։ Սիրեք այն, ինչ ուզում եք անեք։ Ես այդպես եմ գոյատևել իմ ամբողջ կյանքը։ Ես ուղղակի սիրել եմ իմ մասնագիտությունը գժի պես։ Գործի նվիրյալ եւ ահա արդյունքը մենք տեսնում ենք արդյունքը ես հուսամ եւ վստահ եմ որ բազմաթիվ նոր հրաշալի ստեղծագործություններ են հայտնվելու ձեր ուղեղում մտքում եւ դրանք շատ արագ գրի են առնվելու երբ հայտնվում են այդ մեղեդիները այդ ստեղծագործությունը ամբողջական շատ արագ փորձում եք գրի առնել որ չմոռանաք թե դրանք այդպես մնում են եւ դուք ինքնաբերաբար ցանկացած պահի կարող եք գրի առնել շատ տարբերակներում շատ ժամանակ դա լինում անենց ոնց կոմպյուտերի հետ control save այսինքն ես պահում եմ դա իմ ուղեղում ես պահում եմ գլխիս մեջ դա ասում եմ լավ օքեյ սա թող սպասի ստեղ շատ անգամ լինում է նաև ես ուղղակի գրանցում եմ շատ արագ իրան որպեսզի ասում եմ վերջ ընդեղ էլ մնա որպեսզի շատ չծանրաբեռնեմ իմ հիշողություն իմ ուղեղը իմ հիշողությունը ավելի ճիշտ տարբեր ձևով է լինում բայց այն որ մտքերը անդադ գնում գալիս են ու փորձում ես իրանց ինչ-որ մի ձև կոնտրոլի տակ պահել ու փորձում ես հիշես իրանց դա հաստատ Ես այսօր նաև ինձ համար բացահայտեցի, որ կոմպոզիտորի, ստեղծագործողի, հատկապես բալետի կամ ինչ-որ օպերայի ստեղծագործողի գործը աշխատանքը ինչ-որ առումով նմանեցրեցի գրողի աշխատանքին։ Մենք գիտենք հայտնի գրողներ, որ լիարժեք արդյունք ունենալու համար իրենք են հայտնվել այդ խնդիրների մեջ, որպեսզի կարողանան ճիշտ հետո գրել այդ ամենը հատուկ։ Եվ այստեղ շատ նմանեցրեցի ու շատ ընդհանուր գծեր գտա ստեղծագործական մոտեցումների մեջ։ Բավականին բարդ է։ Ընդհանրապես կոմպոզիտոր, գրող, նկարիչ եւ մենք արտահայտում ենք մեր աշխարհայացքը ուղղակի տարբեր ձևերով։ Սա ուրիշ արտահայտչամիջոց է, քան գիրքը, քան գիրը, բայց պրինցիպը նույնն է։ Այսինքն մենք ունենք ինչ որ բան մենք ունենք ասելիք, մենք այդ ասելիքը ասում ենք մեր ձևով։
Մի վախեցեք ձեր մտքերը իրականություն դարձնելուց, ձեր ստեղծագործական մտքերի մասին է խոսքը եւ օրինակ վերցրեք իմ այսօրվա հյուրից, մնացեք հանրայինի հետ։